Այս պահին զրույցի են գրավիրել արդարադատության փոխնախարար Վիգեն Քոչարյանին։ Բարև ձեզ, պարոն Քոչարյան, շատ շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Նախ ուզում եմ օրինագծի շուրջ քննադատություններին անդրադառնանք, որտեղից այն համոզումը, թե այս նախագծով կքայքայվի հայկական ավանդական ընտանիքը կամ այն ընդունելու դեպքում հնարավորություն կտրվի երեխային ընտանիքից հեշտությամբ վերցնել։ Անկեղծ ասած, ինձ համար դա էլ է հարց հանդիսանում, քանի որ յուրաքանչյուր անհատ, որը հնարավորություն ունի օրենքի բովանդակությանը ծանոթանա, կտեսնի, որ որևէ նման դրույթ կամ որևէ նման կարգավորումներ մեր օրենքով նախատեսված չեն։ Եվ համապատասխան մեղադրանքները, կասկածանքները եւ, չգիտեմ, դավադրության տեսությունները այստեղ ուղղակի ինձ թվում է զուրկեն որևէ հիմքից, որևէ բան։ Այդ ամեն դեպքում այդ մեղադրանքները կան եւ դուք տեսաք, որ այսօրվա քննարկման ընթացքում նույնպես նրանք հնչեցվեցին, բայց ես համոզված եմ, որ եթե լինի կոնկրետ մասնագիտական քննարկում մեր նախապատրաստած օրենքի համապատասխան դրույթների, ապա ակնհայտ կլինի, որ որևէ հիմք, որևէ նման կասկածանքների, մեղադրանքների ընդհանրապես գոյություն չունի։ Օրենքը ես կարող եմ հստակ նաև մեր հեռուստադիտողներին հավաստիացնել, որ օրենքը որևէ կարգ, որևէ նոր հիմք, որևէ նոր ընթացակարգ երեխաներին ընտանիքներից վերցնելու ուղղակի չի պարունակում։ Օրենքը, ինչպես վերնագիրն է մեզ հուշում, վերաբերվում է ընտանեկան բռնության կանխարգելմանը մի կողմից եւ ընտանեկան բռնության տուժածների, զոհերի պաշտպանությանը, եւ համապատասխան ընթացակարգեր, կառուցակարգեր է նախատեսում, ոչ ավել եւ ոչ պակաս։ Իդեպ ես կարող եմ ասեմ, որ մեր հեռուստադիտողներն էլ ցանկացած կարող են ուրեմն հանրային քննարկման այդ մեր հարթակը e-draft.am կայքը այցելել եւ ծանոթանալ օրենքի նախագծի հետ եւ համոզվել նրա մեջ, ինչ որ ես հիմա ասում եմ, ներկայացնում եմ։ Իդեպ պետք է ասել, որ այս օրենքի նկատմամբ իրոք մեծ է հետաքրքրությունը, եւ կարող ենք ասել, որ նաեւ այս հարթակի շրջանակներում որոշակի ռեկորդ ենք սահմանել, 30,000 նախագծերի համեմատած, այո, 30,000 մարդ հնարավորություն է ունեցել ծանոթանալ նախագծին եւ համոզվել, որ որևէ արտառոց կամ վտանգավոր դրույթ այն չի պարունակում։ Պարոն Քոչարյան, ասեք, ինչու առաջացավ այս օրենքը ընդունելու, հա, դրա պատճառը ո՞րն էր, անհրաժեշտությունը ինչու առաջացավ, որովհետև ներողություն, տարիներ շարունակ, եթե չեմ սխալվում, դուք մշակում էիք այսպիսի օրենք, բայց այն խորհրդարան կարծես թե այդպես էլ չէր հասնում։ Պետք է ասել, որ ճիշտ եք ասում, տարիներ շարունակ այս հարցը հանրային օրակարգում է, եւ հատկապես ուրեմն այն կազմակերպությունները, որոնք զբաղվում են ընտանեկան բռնության զոհերի ուրեմն աջակցություն ցուցաբերելով, հենց նույն ընտանեկան բռնության զոհերը միշտ մատնանշում էին, որ գոյություն ունեցող օրենսդրական դաշտը, գոյություն ունեցող կարգավորումները չեն ուրեմն նպաստում նման ոչ ցանկալի ցավալի երևույթների կանխարգելմանը եւ համապատասխան նաեւ զոհերի պաշտպանությանը։ Այո, մենք քրեական օրենսգրքում ունենք համապատասխան դրույթներ, որոնք պատժելի են դարձնում, ասենք, բռնությունը ֆիզիկական կամ սեռական, սակայն ուրեմն կոնկրետ այդ դրույթների կյանքի կոչելու կամ ավելի կարևորը կանխելու, այդ առումով մենք ունենք օրենսդրական բացեր։ Եվ նույն բանը նաև իրավապահ համակարգի մեր գործընկերներն էին մատնանշում, որ շատ ժամանակ եղած օրենսդրական կարգավորումների շրջանակներում հնարավորություն չունեն միջամտելու եւ կանխելու։ Եվ պետք է ասել, որ իրոք այս օրենքի ստեղծման գաղափարը 3 չէ առաջացել, դեռևս 2014 թվականին Մարդու իրավունքների ոլորտում կառավարության գործողությունների ծրագրում նման ուրեմն աշխատանք նախատեսված էր, եւ 2016 թվականի ամռանը այդ ծրագրին համապատասխան նաեւ ստեղծվեց միջգերատեսչական աշխատանքային խումբ, որտեղ ներգրավված էին մեր տարբեր շահագրգիռ գերատեսչությունների իրավապահ համակարգի ներկայացուցիչները, որոնց աշխատանքի արդյունքն էլ եղավ այս նախագիծը, որ այսօր դրված է հանրային քննարկման, եւ մենք կարծում ենք, որ
հանրային իհարկե որոշակի այսօր այսօրվա նման որոշակի այս դեպքեր կարող է լինել, բայց ընդհանուր առմամբ այս հանրային քննարկման գործընթացը ես գնահատում եմ որպես դրական, նու ասացինք ինչքան մարդ հնարավորություն ունեցա ծանոթանալ օրենքին, նաև առաջարկություններ են ուղարկում, մենք ներկայումս արդեն գտնվում ենք այդ առաջարկությունների ամփոփման եւ մենք ողջունում ենք բոլորին, որ քննադատության խոսք է ասում մի պայմանով, որ այդ քննադատությունը ուղղված լինի նախագծի բարելավմանը եւ ի վերջո այս ցավալի խնդրի համար լավագույն օրենսդրական կարգավորումների որոնմանը։ Երբ կուղարկեք խորհրդարան։ Մոտ ժամանակներում ներկայումս մենք արդեն աս նշեցի ամփոփում ենք ստացած առաջարկությունները, քննարկումներ են գնում եւ այդ դա ավարտելուց հետո մենք սահմանված կարգով կներկայացնենք կառավարություն, կքննարկվի եւ համապատասխան ուրեմն գործընթաց կշարունակվի։ Պարոն Քոչյան, այս օրենքի ընդունումը կարևորել է հատկապես Հայաստանում Եվրամիության պատվիրակության ղեկավարը, մասնավորապես վիզաների ազատականացման գործընթացի համատեքստում, բայց ձեր ընդդիմախոսները պնդում են, որ Հայաստանի վրա դրա ընդունման առիթով ճնշում կա։ Կա նման ճնշում։ Ոչ, իհարկե, եւ ես անկեղծ ասած նման հայտարարության հետ կապելով թե վիզաների ազատական կամ այլ գործընթացի ես որևէ կապ ես չեմ կարող տեսնել, ինչպես ասացի, նշված ուրեմն խնդիրը մեր օրակարգում շատ շուտվանից կա եւ տարբեր փորձել էին արվում լավ նախագիծ մշակելու եւ առաջընթաց ապահովելու, ինչ վերաբերվում է ընդհանուր առմամբ, ապա պետք է ասել, որ ուրեմն այո, Հայաստանը ունի մարդու իրավունքների ոլորտում համապատասխան միջազգային պարտավորություններ։ Եվ որոնք մենք կամովին ստանձնել ենք եւ շատ հետեւողական ենք այդ պարտավորությունները կատարելու գործում, հատկապես դա վերաբերվում է մարդու իրավունքների պաշտպանության ոլորտում։ Եվ բացառություն չի նաեւ այս ոլորտը, որի վերաբերյալ հետեւյալ մենք ուրեմն իրողություն ունենք, Հայաստանը մասնակցում է կանանց խտրականության դեմ միջազգային կոնվենցիային, որին մասնակցում են գրեթե աշխարի բոլոր պետությունները, եւ այդ կոնվենցիան նաեւ նախատեսում է համապատասխան մարմնի կանանց իրավունքների կոմիտեի արկայությունը, որոնց հանձնարարականները կոնվենցիայի անդամ պետություններին կրում են պարտադիր բնույթ, եւ համապատասխան ուրեմն այդ կոմիտեն ընտանեկան բռնության դեմ պայքարի օրենսդրական կարգավորումներ կանոնակարգող այդ իրավական ակտի ուրեմն նպատակահարմարության վերաբերյալ Հայաստանի մասով այո որոշում է կայացել, բայց միևնույն ժամանակ ես կուզեի, որ մենք հստակ օրինակ գիտակցենք, որ այդ կոմիտեն ՄԱԿ-ի կոմիտե է, այնտեղ ներկայացված են ուրեմն տարբեր ուրեմն երկրամասերից, տարբեր ուրեմն աշխարհի տարբեր երկրների համապատասխան փորձագետներ, ներկայացուցիչներ եւ հաստատ օրինակ Եվրոմիության անդամների թիվը այնտեղ շատ քիչ է եւ նրանք չեն որոշի ձայնը։ Ընդհանուր առմամբ պետք է ասեմ, որ աշխարհի 120 պետություններ այս ճանապարհով անցել են եւ առանձնապես արտարոց օրենք կամ արտարոց ինչ որ մի երևույթ ես չեմ տեսնում, սա ուրեմն որոշակի շատ, ասենք, սենց մասնագիտացված սպეციფიկ երևույթի կարգավորում է, որը մենք գնահատում ենք որպես անհրաժեշտ։ Հնարավոր է լինի այնպիսի իրավիճակ, պարոն Քոչյան, որ կառավարությունը հրաժարվի այս օրենսդրական նախաձեռնության ընդունման գաղափարից։ Անկեղծ ասած, ես չեմ տեսնում դրա համար նախադրյալներ, որովհետև ինչը պետք է մեզ խանգարի համապատասխան ուրեմն օրենսդրական ակտ մշակելու, քննարկելու եւ համապատասխան ուրեմն նաեւ որոշումներ կայացրելու։ Նորից եմ կրկնում, այն քննադատությունը, որ հնչեցնում է, որևէ հիմքից զուրկ է, եւ համապատասխան այն մեղադրանքները կապված, չգիտեմ, երեխաների հետ, ինչ որ նաեւ անհեթեթ, նաեւ այդ դրա հետ կապված այլ դավադրության տեսությունը երեխաների, այս օրենքի նպատակը նաեւ որ երեխաներին ընտանիքից վերցնել, չգիտեմ, օրգանները կամ ուղարկել արտասահման, եւ դա որևէ հիմք չունի։ Ինչու՞։ Այո, մեր օրենսդրությունը ընտանեկան ծնողական իրավունքներից զրկելու վերաբերյալ կանոնակարգումներ պարունակում է։ Նրանք պարունակվում են ընտանեկան օրենսգրքում։
եւ որեւէ փոփոխություն այդ կանոնակարգումների այս օրենքը կամ օրենսդրական փաթեթը չի նախատեսում եւ եթե մեզ քննա այսպես ասած քննադատողները ինչ որ խնդիր կամ վտանգ են տեսնում հարց է առաջանում իսկ ինչու այդ օրենսդրական կարգավորումների տարիներ գործելու ընթացքում նրանք որևէ վտանգ կամ որևէ խնդիր այս ոլորտում չեն տեսել Մանկության եւ օրենքի ընդունման դեպքում նաեւ մի շարք նոր մարմինների ստեղծում է նախատեսվում դա նոր ծախսեր են նաեւ ենթադրում կուզեի իմանալ ինչպես եք տեսնում հա որտեղից կհայթայթի կարգում այո մենք հատուկ ուրեմն ուսումնասիրել ենք նաեւ այդ հարցը ու խնդիրը ինչու՞ է չկայանում որ այո օրենքը նախատեսում է ուրեմն որոշակի նոր մարմինների գործունեություն խոսքը նախ գնում է վարչապետինքից կանխարգելման խորհրդի որը բաղկացած լինելու 3 ուրեմն ասենք սենց խումբ ներկայացուցիչներից այնտեղ դրանք պետք է լինեն համապատասխան պետական կառույցները իրավապահ մարմինների ներկայացուցիչները 1/3-ը լինելու են ուրեմն այս ոլորտում աշխատող ուրեմն սոցիալական ծառայությունների համապատասխան մարմինների աշխատակիցները եւ 1/3-ը նաեւ ուրեմն համապատասխան հասարակական կազմակերպությունները եւ այս խորհրդի ուրեմն գործունեությունը լինելու է հասարակական հիմունքներով եւ համապատասխանաբար լրացուցիչ ծախսեր ուրեմն չի ենթարկելու։ Իդեպ այս խորհուրդը մենք անվանում ենք ինչու կանխարգելման խորհուրդ, որովհետեւ հենց այս խորհուրդը պետք է ուրեմն ընդհանուր ռազմավարությունը մշակի, մի բան որ հիմա մեզ մեղադրում են ասում են այս օրենքը դա չի պարտ, այս օրենքի նպատակը ռազմավարություն սահմանելը չի, դա այլ կարգի փաստաթուղթ։ Հենց այս մարմինը, որտեղ ներկայացած են բոլոր շահագրգիռ կողմերը, որոնք տեղյակ են իրավիճակից այս ոլորտում, կսահմանի ընդհանուր ռազմավարությունը եւ հատուկ ոլորտային ծրագրեր կապված կրթության ոլորտի, սոցիալական ապահովության եւ այլ բոլոր ուրեմն խնդիրները, որոնք իհարկե խնդիրը բարդ է եւ նաեւ ուրեմն տարբեր ոլորտներում լուծումներ է պահանջում։ Հաջորդ պետական մարմինները, որոնք այստեղ կարող են ձևավորվել եւ ստեղծել, դրանք աջակցության կենտրոններն են, որոնք պետք է ստեղծեն արդեն իսկ գործող սոցիալական ապահովության նախարարության տեղական մարմինների ուրեմն հիմքի վրա եւ ուրեմն այս ոլորտում նույնպես լրացուցիչ ինչ որ արտառոց ծախսեր ուրեմն չեն նախատեսելու ուղղակի համապատասխան ուրեմն աշխատակիցները օրենքով դա նախատեսված է վերապատրաստում են անցնելու որպիսի կարողանան նաև այս օրենքով սահմանված իրենց ուրեմն պարտականությունները կատարեն էական մեծ ծախսեր մենք այստեղ չենք տեսնում նաև ուրեմն նախատեսվում է որ պետությունը նաև պետք է մասնակցի օրենքով նախատեսված ապաստարանների ուրեմն ֆինանսավորմանը դա ծախս է սակայն նաև միևնույն ժամանակ նախատեսված է որ այլ միջոցները նույնպես կարող են ներգրավել այս գործի համար այլ միջոցներ ասելով ներողություն ու կարող են լինել ուրեմն քաղաքացիների նվիրատվությունները հասարակական կազմակերպությունները մենք արդեն իսկ այսօր ունենք հասարակական ուրեմն կազմակերպությունների կողմից գործող նման կառույցներ Եվ նաև քանի որ խոսքը նաև այս կառույցների մասին գնաց, այստեղ էլ ես կուզեի որոշակի պարզություն մտցնել, որտեղ էլի նույնպես առասպելներ են որոշ մարդկանց կողմից ուրեմն ներկայացնում կապված ապաստարանների հետ։ Ապաստարանը դա ընդամենը ուրեմն որոշակի ժամանակավոր բնակավայրը, այն ուրեմն ընտանեկան զոհերի համար, որոնք ուղակի ընտանեկան բռնությունից փրկվելու համար ուղակի այլ գնալու տեղ չունեն։ Եվ կարեմ հստակ միանշանակ ասեմ, որ օրենքը չի նախատեսում այդ ապաստարաններում, ասենք, մենակ երեխաներ պահել եւ այլ։ Ուրիշ բան, որ եթե մայրը այդտեղ ապաստարան է գտնել, ու բնականաբար նաեւ երեխան հետ է, բայց առանձին երեխաներին վերցնել եւ դնել այդ ապաստարանները, այդպիսի անհատություն իհարկե օրենքը չի նախատեսում։ Էլի եմ ասում, եթե ուրեմն քաղաքացիները հետաքրքրվում են, ապա կարող են բացել համապատասխան օրինագիծը ուշադիր կարդալ եւ տեսնել որ ուրեմն առանձնապես ուրեմն այն ինչ-ինչ խնդիրներ կամ վտանգներ չի պարունակում այսօր քննարկման ընթացքում էլ ասենք հարցադրումներ եղան կապված տնտեսական կամ հոգեբանական բռնության հետ եւ նույնպես այս դեպքում շատ պարզունակ շատ պրիմիտիվ հարցեր են տալի հիմա որ ես երեխային չթողեմ այսինչ տեղ գնա դա ազատության սահմանափակում ապօրինի սահմանափակումը
սիրելիներս, այդ հարցը քրեական իրավունքով լուծված է շատ շուտ վանից տարիներ առաջ։ Մենք ունենք համապատասխան հանցակազմ եւ այդ նրա կիրառման որևէ խնդիր այսքան տարիներում չի առաջացել։ Եվ նույնը կարող եմ ասել մի շարք այլ նմանատիպ պարզունակ հարցադրումներին, որոնց կարող է պատասխանել ցանկացած, ես կասեմ, սենց որակյալ իրավաբանը։ Շնորհակալ եմ զրույցի համար, հիշեցնեմ, զրուցում էինք արդարադատության փոխնախարար Վիգեն Քոչարյանի հետ։